Մարտի 12-ին Մամիկոնյանց փողոցում գործող Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջի մոտ վիճաբանություն էր տեղի ունեցել, որի արդյունքում առանձնակի դաժանությամբ սպանվել էր ինֆորմատիկայի քոլեջի 18-ամյա ուսանողը։ Արդեն այսօր հայտնաբերվեց քոլեջի սանին առանձնակի դաժանությամբ սպանողը և ոչ միայն։ Ըստ ականատեսների սպանություն կատարողը մի քանի անգամ դանակով հարվածել է իր զոհին, անգամ երբ նա վիրավորված ընկել է գետին, նա ասել է, թե պետք է կոկորդը կտրի ու կտրել է։ Ով էր սպանված ուսանողը և ինչ կապ ուներ հանցագործի հետ, մանրամասները ներկայացրել Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջի տնօրեն Ռոբերտ Աբրահամյանը, նախ անդրադառնալով. Չեմ ճանաչում իրանց, չեմ կարող իրանց որևէ բնութագիր տամ, որովհետև իրանք քոլեջի հետ կապ չունեն, իսկ մեր ուսանողը երրորդ կուրսի ուսանողը, ու երբևէ բաց վարկով կամ բացասական իմաստով ակտիվությամբ աչքի չի ընկել, սովորող տղա է եղել, հարգալից բոլորի հետ և ուսանողների և դասախոսների շրջանում էլ հարգված անձնավորություն, ինքն էլ սովորել լավ գնահատականներով, այսինքն չի եղել որևէ առիթ, որ մեզ կհուշեր, որ ինքը կարող է նման ինչ-որ պատմության մեջ լինել էլի, իսկ այդ տղաներն էլ իրանց ինչ-որ բակից են, որոնց հետ հարաբերությունները սկսվել է ամբեղ էլի, այսինքն դա քոլեջի հետ կապ չունի։